Ծառաներն ասում են, որ աճում եմ ու ակտիվանում էս տարի։ Գյուղացի ու շինարար մասնիկներս լավ են աշխատել, թվերն էլ մեծացել են։ Իմ աշխատասիրության մասին կասկած չունեմ, բայց այ որ վիճակս լավանում է, մի քիչ լավ չեմ զգում։ Դե ծառաներն էլ ասում են, էդ նորմալ ա, որ լավ չես զգում, կարևորը իրենք իրենց լավ զգան։ Իսկ գլխավոր ծառան զայրացել էր մնացածի վրա։ Ասում է, որ գնում եք իմ դրսի ներկայացուցիչների մոտ, ինչ անում եք, թաքուն արեք, որ ոչ մեկը չիմանա։ Դե հո մենք մեր արտաքին հարցերը թափանցիկ չենք լուծում, որ մի հատ էլ ես իմանամ, թե ծառաներս դրսում ինչ են անում։ Գլխավոր օրենքներով զբաղվող Արևմուտքի կարևոր հանձնաժողովը իր կարծիքն էր գրել մերոնց գրած թղթի մասին։ Դե երկար բարակ սիրուն խոսքեր են ասում, մի քիչ գովում են, բայց վերջում ասում են, այդ երկու անգամ ընտրությունն անելն այդքան էլ ճիշտ չէ։ Ով որ դա անում է աշխարհում, երկար փորձ ունի ու դեռ փաստ չէ, որ էդ լավ փորձ է։ Իսկ ես այս շաբաթ հավաքվել եմ աշխարհի բոլոր ծայրերից ու վազում եմ, լողում ու թռնում։ Արդեն մի մասը մեդալներ են ստանում, մնացածն էլ իրենց հերթին են սպասում։ Կյանքս էլ մի քիչ աշխուժացել է, ինչ լեզվով ասես, որ չեմ խոսում, խաղալուց ու մարզվելուց շատ էլ քեֆ եմ անում։ Դրսի մասնիկներին բարևելու համար նույնիսկ իր ծանր տեղը թեթևացրել էր ու կարճատև հանգիստը խախտել էր այն խեղճ ու կրակ մարդը։ Թե ուր է այդ մարդը գնում հանգստանում, ինչ է անում, ես չգիտեմ, բայց ախր պիտի տեղյակ լինեի, չէ՞, փողը ես եմ տալիս։